Ya. Ռիա փոքր ժամանակ առաջ քայլը որ անում է ինքը։ Այս նկարի ժամանակ երեխեն ասում է մամուլը նա ինչ տղա է, սենց պիտի դառնա։ Հա։ Առաջին քայլերից մինչև զինվորական քայլերդ։ Ամեն ինչ հիշում է։ Սարգիսը մեծացավ հայրենիքից հեռու, բայց հայրենասիրական ոգով։ Անչափ փակ էր, ոնց որ էդի փոքրուց իր մոտը կար։ Երբեք ու երբեք որ մի բան էլ էր, դաժե որ իրան նեղացնեին, թե մանկապարտեզում, թե դպրոցում, չէր գալի, խաբար չէր գալի։ Ուսուցիչները եկալ են, ասել են, որ տեսեք, որ այլ ազգ երեխա է, բայց իրան ոնց է պահում։ Դեռ 18-ը չբոլորած անհամբեր սպասում էր, թե երբ պետք է ինքն էլ քերիների նման զինվորական համազգեստ գրի, հայկական բանակի։ Եկավ այդ օրը, երբ Սարգիսին ամենից շատ քերու խրատներն ու խորհուրդներն էին պետք։ Այո, մենք ես էլ միջև իրա ծառայության հետ ալ ես էլ ախպերս էլ միշտ ասենք պատերազմից իրան ասել ենք, որ սենց է, մենք պատերազմական վիճակում ենք գտնվում, Սարգիսյան, ծառայությունը սենց է, դիրքերում սենց է, այն ամենաանհրաժեշտ պահերին իրան դաժե սովորեցրել ենք երկար ժամանակ գոյտալու վաղ զենք, եթե ժամանակ չի լինում մաքրելու, հեշտ տարբերակը զենքը ոնց կարա շուտ մաքրես, որ էլի դնես գործի մեջ կա զենքը։ Կիսը ֆուտբոլիստ էր, հեռանկարային։ Մեդալներն ու պատվոգրերն այսօր նրա հուշասեղանին են, մորս փոփանքն են, տղայից կարոտն առնելու միակ հնարավորությունը։ Սարգիսին անհանգստացնող միակ խնդիրը մոր առողջությունն էր։ Դե ծնող էի, ամսի երկուսին վեր կացա, առավոտը շուտ, ժամը կել էր հինգի մոտ էր, տենց չորսի, ունենց պատը զգացի, ոնց որ մեկ ընձի սենց վեր կացել եմ ամբողջ ճանով մեկ, սենց քրտինքը ջուրը վրից սկնա, դե ես էլ է ճանունակ մենակ էի, ասիվ այս ինչ պատ եմ, աստվաշ ճան, ես ինչ ա կատարվում, այրիքիս ասի մամ ճան, ասեցի ոնց որ սիրտս մի տեսակ ոնց որ դառը լացել ուզենամ։ Ասա ոնց չի բալա ջան, ասի չգիտեմ։ Ու այդ պահին երեխեն զանգեց։ Ապրիլի 3-ի վաղ առավոտյան Սարգիսը զանգեց։ Խոսեց տան բոլոր անդամների հետ, ասես հրաժեշտ էր տալիս։ Ասի Սաքո ջան, խոստացի, որ մի հատ էլ կզանգես, էլի ձենդ լսեմ։ Ու ես անհանգիստ եմ, ցույց չեմ տալ երեխուն։ Ասում էր իմոտը, լավ ա մամ ջան, շատ լավ ա, մենակ ես կարոտությունա, որ քաշմա ու քո առողջությունա շատ ընձի հետ արքրում էլի մամ ջան, դու քեզ լավ պահի, հաշվի, որ ես ստեղ ոնց որ տանը, այդ ձևի լավ եմ։ Մայրիկին վստահեցրեց, որ ամեն ինչ կարգին է, ինքն էլ անվտանգ, բայց քեռին գիտեր ինչ է պատերազմը։ Ճիշտ դուք տվել, իրան ասի, որ ես կռվող տղեկը, սա Հայաստանից գալիս են Հարաբաղ, էլի օգնության են գալի ձեզի, դու ձեզի ձիկ պահեք ու շատ գիլեք մեկըտ մյուսի հանդեպ, մինչև գան հասնեն ձեզի։ Բա արխա ինչ էր ջան, ես մեր դուխը տեղնա, ամեն ինչ լավա։ Եվ իսկապես Սարգիսի քեռին իր մարտական ընկերների հետ պատրաստվում էր մեկնել սահման, երբ զինկոմիսարիատում հայտնեցին Բոթը։ Սարգիս Սահակյանը զոհվել է հակառակորդի հետ Թեժ մարտում։ Ամսի 3-ին դες որ խոսացինք, իրան ձեն տվին, ասին Սահակյան, Սահակյան, բայց քիար ջան, ավել չեմ կարա խոսում։ Դա հիմա արդեն այդում ենք, ասի, բուր է կեցում Սահակ ջան, բա պատրաստվում ենք դիրքեր պտեցանք, հակագրում ենք ուզում անենք էլ դիրքեր։ Լավ, ասավել չեմ կարա խոսում։ Հակագրոհի արդյունքում 3 ընկերներով ազատագրեցին ռազմավարական կարևոր նշանակության բարձունքը։ Մի քանի ժամ տևած հերոսական պայքարից հետո թշնամունետա ծարգից զոհվում են 3 հերոսներից 2-ը, այդ թվում Սարգիս Սահակյանը։ Ամսի 3-ի 11-ից ես իմ երեխայի հետ խոսացել եմ, այդ եղել է իմ վերջին խոսակցությունը։ Ես այսօր համոզվում եմ, որ ինքն էլ մեր նույն ճամփով գնաց, ուղղակի ինքը հետ չեկավ։
Հերոսը հետ մահու պարգևատրվեց մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Հպարտեմ ես, այդ հարցում ես հպարտեմ, որ իմ երեխեն հերոսի մահով է, մահացել։